Ողջույն, կրվախնձոր նախագիծը կրկին երկիր մեդիայի եթերում է։ Այսօր մենք խոսելու ենք միօրինակության մասին, մեր ասպարեզում երկարվեստի, այնպես որ մի փոխեք հեռուստալիքը և ծանոթացեք մեր հյուրի հետ։ Շատ լավ, մարտական։ Դե աստված է, այդ կրվախնձորը կարմիր խնձոր չդառնա, լավ կլինի ստվում։ Եվ այսպիսով մեր հյուրերն են երեք հրացանակիրները, ինչպես տեսնում եք սիրելիներս, Արմոն, Նորոն և գլխավոր հրացանակիր Վարդան Բադալյանը։ Բարև ձեզ։ Ինչպես արդեն նշեցի, մենք այսօր խոսելու ենք հայկական էստրադայում թևածող միօրինակության մասին։ Այսօր կա այդ խնդիրը, և ոչ միայն ասենք ձեր երկարվեստումն է, շատ-շատերի երկացանկում կան ստեղծագործներ, որոնք բնականաբար ունեն նմանություն այս կամ այն երկչի ստեղծագործների հետ։ Ինչպիսին է ձեր վերաբերմունքը, որտեղից է գալիս այդ երևույթը, միօրինակությունը։ Իմ կարծիքով, իսկականից համաձայն եմ, որ կա այդպես բան, բայց իմ կարծիքով երևի նրանից է, որ բոլոր, ասենք, երկերի մեծ ամասնությունը, ասենք, մի 3-4 հոգի են գրում, ասենք, այդ երկերը, ու այդ նույն երկերը գործիքավորում են էլի մի 3-4-5 հոգի, ինձ թվում է դրանից է լավ։ Լավ, երկհան գործիքավորող այդ կապացեքը։ Ասենք, ո Ունի իր ոչ ունի, իր գիծը ունի։ Լավ, դուք ընդունում եք, որ դուք երեքդ համարյա թե գրեթե ոչինչով չեք տարբերվում մեկը մյուսից։ Չեք ընդունում։ Լավ, այ փորձ ենք գտնել երեք տարբերություն։ Իրականում ես օրինակ գտնեմ մի տարբերություն, մեծ մի տարբերություն։ Օրինակ եթե դուք ինձ զանգեք, ես ասեի, ես չեմ կարողանա գամ։ Այժմ նորը դուք ես փորձում ներկայացնել, թե ես ընդհանուր երեքից, ես ասեմ, որ ասենք ես նման չեմ Վարդանին, Վարդանը նման չի Արմոյին ու Արմոն նման չի մեզ։ Ոչ այն առումով, մենք ասենք այսօր երգում ենք այնպիսի երգեր, որոնք իրանք, ասենք եթե դու գրեք հիմա երեքադ երգ իմ, Վարդանի և Արմոյի համար, ես գիտեմ, որ մենք երգենք հաստատ նման կլինի այդ երգերը, չէ? Չէ, գիտես ինչու։ Խիչը։ Որովհետև չես կարծում, այ խնդիրը ինչու՞ն է կայանում։ Դու գալիս ես եւ ասում ես, ես ուզում եմ այնպիսի երգ, որը Վարդան Բադալյանն է երգում։ Արմոն Գացեկան, Վարդան ասում է, ես։ Բայց մենք այդպես չենք ասում։ Չէ, հիմնականում ասենք տարածվածել է այդ բանը, որ ասենք, երբ որ մեկը գնում է երգ պատվիրելու, հա ասում է, գիտես ինչ, ուզում եմ այնպիսի երգ, որ ասես մարդու երգի պես եմ ուզում, համաձայն եմ, բայց ասենք, կարաս դու այդ երգը մատուցես ուրիշ ձևել, դա էլ կարա լինի։ Բայց մի բան ասեմ, ինձ թվում է օրինակ հենց հիմա եթե մի հատ երգ լինի, որ այդ նույն երգը երեքս էլ երգենք, մենք երեքս էլ երևի տարբեր ձևի կերգենք։ Բայց դրանով եւ այդ դուք տարբեր երգահանների կարող է ինչ որ նույն ոճի երգեր են երգում, բայց ինձ թվում է, որ մեր եւ տեմբրը եւ դիապազոնը եւ ասենք ես իմ ձայնը չեմ կարողանում Վարդանի հետ, որովհետեւ տարբեր են իրանք։ Դե բնականաբար անգամ երկվորյակները, չէ՞ Տիգրան։ Տարբեր են։ Տարբեր է լինում։ Ուզում եք այս դեպքում։ Այնուամենայնիվ դուք չկարողացաք գտնել այդ 3 կամ 10 տարբերությունը, ինչպես մենք կարող ենք։ Չէ, 10 տարբերություն չենք ուզում գտնել, մենք կարող ենք մեկը ասել, որ ուղղակի մենք նման չենք երգում իրար։ Նման չենք փորձում նմանվել իրար։ Մենք փորձել ենք օրինակ ես մի օրինակ բերեմ, ասենք եթե ինքը կրվախնձոր է, ասենք նեղանալ չենի, ասենք եթե դուք ինձ զանգեիք, Մարինա ջան, ասեիք գիտեք ինչ, մենք նման, այսինքն ասեմ, որ ժողովուրդը չի նմանացնում մեզ, դուք եք երևի նմանացնում, դրա համար երեքից կանչել եք, նայեք, եթե դուք խոսնակ ենք հանդիսանում այս բանը, խոսնակ, դե հիմա ուրեմն ասեք, հիմա դուք զանգեիք ինձ, ասեիք Նորո ջան, մեր դուք ձեզ նմանացում են Վարդանին ու Արմոյին, ես ասեի, գիտեք, ես այդ օր ասենք նկարահանման եմ, չեմ կարա գամ, ինձ ես հաստատ գիտեմ, որ կզանգեք Էրիկին, խոսքի օրինակ, ասեք Էրիկ ջան, ձեզ նմանացում են Արմոյին կամ Վարդան Բադալյանին։ Այդ հերոստատի տողը հաստատ կհասկանա, որ մենք ծաղրում ենք հերոստատի տողին, բայց այս դեպքում մենք ունենք փաստակներ, չէ, որովհետև ես բոնգորանում եմ, ես հիմնավոր եմ, մենք հիմնավոր ենք։ Դե հիմնավոր եմ, օրինակ ես Վարդան Բադալյան ու Արմոյին։ Էլի երեքներ կան, որոնց մեզ կարող լիներ Էրիկը, ես ու ասենք Էրիկը չի կարող լինել, թե կարա լինի Նարեկ Բավեյան, կարա Այո, կարող է լինել, նաև կարող է ձեր շարքերը համալրել Դավիթ Մինասյան, Դավիթ Մինասյան կարա լինի, բայց Դավիթ դուք այս դուք արդեն ասեցիք, որ ձեզ գումարած 2-3 հոգի։ Չէ, շատ կան, բայց մենք ոչ այն առումով ենք իրար նման, մենք նույն ոճում ենք երգում, բայց ոչ թե մենք իրար նման ենք երգում։ Լավ, ինչի՞ եք նույն ոճում երգում։ Որտեվ այսօր ասենք շուկան է տապահանջում։ Ինչ դուք ունեք մի առանձնահատուկ կամ չգիտեմ հոգու երգ։ Դե փորձում ենք, հիմա ես ասենք ոչ այսինքն
Ունակ մտածել եք երեքով մի տեսահոլովակ կարել մի տեսահոլովակ։ Այտենց չի եղել, որ փորձենք, բայց եղել մի տեսահոլովակով երեքով նկարահանվել ենք։ Մենք փորձել ենք ստանալ մի տեսահոլովակ, որտեղ մասնակցում եք դուք երեքով։ Թե ինչ է ստացվել, հիմա դուք կտեսնեք, հետո մենք շարունակենք մեր զրույցը, էքսպերիմենտը։ Ընդամենը հաշված րոպեների ընթացքումը, որ ստացվեց այդ տեսահոլովակը, շատ գումար չծախսվեց, շատ արագ մոնտաժվեց, հիմա կտեսնեք տեսահոլովակը։ Ինչպես միշտ էլի։ Դուք գումար չեք ծախսում։ Ծախսում։ Լավ, դիտեք, հետո շարունակենք, խնդրեմ։ Գնջ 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 գնջ։ Կարծիք մենք մի տեսալովակ ենք նկարել անվճար, ես կարամ այսպիսի տեսալովակներ ձեզ։ Մոնտաժել ենք, չենք նկարել, մոնտաժել ենք հաշված ռոպեներ ենք հասկում։ Հա, գիտեմ, կպցրել եք իրար, իշվոր, սենց այսի չի նշանակա, որ մենք իրար նման ենք։ Օրինակ դու կարայք ընդեղ ավելացնեիք մի հատ էլ ասենք բան, արտասահմանյան երկիչ, ինքը կարող էր չտարբերել։ Օրինակ կարող ենք ավելացնել ըստ քեզ։ Օրինակ մեզ չեմ ասում ենք ես իմ ովքեր ենք, ասենք Ալեխանդրո Սանս ավելացնեիք։ Հա, դու կարծում ես, որ այս մեր երկարվեստը, որի Ալեխանդրո Սանսի մենաշները հայկական էստրադայում արդեն վերցված են։ Ուզում ասեմ, չէ։ Բայց չէ, ես ուզում ասեմ, կարող եք ասենք ուրիշ երկիչ էլ ավելացնեիք։ Հիմա չեմ համոզվում։ Արմոն, սկսենք, քանի որ Արմոն է մոտ նստած, Արմոն երգեց մի երգ, որը մենք, հա, հերոստատիտողը տեսավ, եւ շարունակեց նմանատիպ երկրորդ երգով։ Նույնը արեց Վարդան Վադալյանը, երգեց մեկ երգ, չէ՞, որը հիթ դարձավ եւ շատ սիրվեց, իդեպ բոլորին էլ բավականին լավ երգեր են այս, դրա մասին չի խոսքը, եւ դուք լավ եք կատարում։
Եվ նույնը դու նույնպես, հա, այդ լացի շարքը համալրեցիր։ Ես նույնպես չէ։ Դու նույնպես չէ։ Որտեվ ես երկեցի։ Չէ, ըմբոս չէ, Մարինա ջան, ասեն կարամ ասեմ, հա, եթե քեզ ձեռա տալիս, ես ասեմ, հա, կարամ ասեմ, հա, պրոբլեմ չկա։ Չէ, ինձ ձեռք կտա այս բանի, եթե դու ինձ ասես։ Ասենք հաղորդումը նորմալ, ասենք իր ռամպեքի մեջ որ գնա, կարամ ասեմ, հա, բայց նայեք, ես երկեցի միայն միսը, հետո երկեցի դուետ, որը շատ տարբեր էր առաջ երկից, հետո երկեցի Գուսանշանի խռովածել երկը։ Ինքը ընդդիմախոս, խնդրում եմ դուք, խնձոր, ճաշակ։ Ես կարամ խնձոր եմ ցնում։ Լացի տոկոսը մեր էստրադայում շատ է։ Հա, այն համաձայն։ Ինչի՞ է դա գալիս։ Ինչ է կանթադի։ Ձեզ մոտ կարամ է տեսակից է, ես իմ հայ լինելը։ Օրինակ դու բավականին ես գիտեմ, այսպես վերջի հատվածը Երջանիկ ես։ Նշանվել ես։ Հա, ես լացի։ Ինչ ես Երջանիկ։ Երջանիկ ասեմ բարդան։ Ինչո՞ւ դու Երջանիկ բարդան։ Բանը հետ կապ չունի, բայց անկեղծ չէ պետք է լինի։ Հա, չէ։ Այդ երկերը որ երկում էլի անկեղծ են։ Այդ դի չեմ երկում, որ ես տխուր եմ կամ ինչ եմ։ Բայց ասեմ ունեմ ես էլի արագ։ Ես ասում եմ, մի գրի այդպիսի երկեր, ես ասում եմ լավ բանի մասին, լուսավոր բանի մասին խոսեմ։ Ճիշտ որ ասեմ, այդ երկու երկն էլ ես ինչ որ չեմ պատվիրել, որ գրեն, երկուսն էլ ինձ նվիրել են։ Տենց հանգամանքներով ստացվել է, որ առաջինը նվիրել են, իրաց ատամներին չեն չէ։ Հա, չէ, առաջինը նվիրել են, երկրորդն էլ այդ համազգային աստղ նախագծի այդ շրջանակներում էլ տենց գրվել է հատուկ համար։ Մի կարծիք լսել, այն ինչից է դա գալիս, որ մեզ մոտ շատ են լացում էստրադայում առասարակ, կարծիք այդ մեր ժողովրդից է գալիս։ Ձեր գոհեկաներից մեկը Սարգիս Էմպիրայի խմբից, լսենք նրա կարծիքը, որ հստակ շարունակի, խնդրեմ։ Մեր պոպուլյար երաժշտության մեջ ուրախություն պատճառելու տոկոսը շատ ցածր է, որտեւ բոլորի մեջ կա տխրություն ու չարդարացված նվնվոց ու կլկլոց։ Ես հավատում եմ, որ կան առողջ ուժեր երաժշտության մեջ, ու նրանք կարծում են, որ մի օր ամեն ինչ բնական ճանապարհով կմաքրվի։ Ես կարծում եմ, որ եթե այսօր նվնվոցը շատ է մեր երաժշտությունը, ուրեմն մեր մենտալիտետը ավելի շատ նմանար նվնվոցի։ Ընդհանրապես մեր մոտ երևի ապրելակերպ այդ լացակումացելները, դա գենի մեջ նստած է, ինչ որ միշտ վատ բանի մասին, նույնիսկ լավ զգացմունքների մասին խոսում են անցյալով, այսինքն միշտ իրանք նույնիսկ սերը իրանց մոտ միշտ կորցրած ալնում, իրանց միշտ նեղացրած են լնում, իրանք բոլորը աբիժնիկ են, բոլորի յարին, բոլորի վրից տարած են լնում։ Այդ աբիժնիկության սինդրոմը երաժշտության մեջ շատ կուզենայի, որ չլներ, ու նորից եմ ուզում, որ ոչ մեկ ես խոսքից չվիրավորվի, որտեվ հաստատ երգիչներ կան, որոնք այսօր երգում են այդ տիպի երգեր, բայց իրանք թե տեխնիկապես, թե որպես երգիչ, թե որպես մարդ, հոգեբանորեն է պատրաստ են ավելի լավ ու սիրուն երգեր երգելու։ Մենք ունենք երգահանների, երգգրողների պրոբլեմ, որոնք հիմա նրանց մեծ մասը գրում են, ինչ որ փոճուր ժամանակ տելևիզորով, երևի մի մասը երևի հնդկական կինոյա, նաև ազդված այդ հնդկական կինոներից է գրում, մի մասը տունը շատ են թուրքական ու արաբական լսել, դրանից է ազդված ստեղծագործում, այսինքն չունեն հիմք, չունեն մտածելակերպ, գնումը շատ վատ թխոցի ու թխոցի է գնում ոչ բարձրարվեստ երաժշտությունից, որտեվ մենք չենք կարա մաքուր ոչ հնդկական մատուցել, ոչ արաբական, որտեվ դա շատ լավ երաժշտություն է իսկական ինքը, ու մենք ուղղակի վերստում ու աղավաղում ենք անհասկանալի մելիզմատիկով։ Ես կարծում եմ, ոչ արաբական նա մերը, ոչ հնդկականը, սոուլն է հայրինը, չի սոուլը սև մարդ, սևամորթերի երաժշտությունը, լավ իմաստով եմ ես ասում, որտեվ պետք է ամեն մարդ երգի ու ստեղծի ընդհանրապես մշակույթի մեջ այն արժեքները, որը սազում են։ Ես կարծում եմ, ինչքան էլ այսօր մեր իրականության մեջ սևը շատ է, այս արդեն գույնի իմաստով չեմ խոսում, մտածելակերպի, հոգեկերտվածքի մասն է խոսքը, ես համարում եմ մեր ժողովրդին, մեր ազգին սպիտակ մարդ, իսկ սպիտակ մարդու երաժշտություն այսօր մեր մոտ շատ քիչ է, իմ համար կոնկրետ սպիտակ մարդու երաժշտությունը, այդ ռոք երաժշտությունը։ Երկրի եթերում շարունակվում է Կրվախնձորը, և տղաները շարունակում են մեզ ներկայացնել իրենց այսպես տարբերակիչ նշանները և պատճառները, ինչով են նրանք տարբերվում իրարից։ Լսեցինք նաև Սարգիսի կարծիքը Էմպիրայի խմբից, բնականաբար տղաներ ունեն ասելիք, խնդրեմ։ Վարդան, ինչ որ այստեղ նախ վերջում Սարգիսը ասաց, որ իմ երաժշտությունը սպիտակ է, մարդու երաժշտությունը, չէ, ռոքն է, ու ասենք սպիտակ, այսինքն մեր երաժշտությունը ռոք, իր այդ սպիտակ մարդու երաժշտությունը ռոքն է, դրա համար հիմա ինչ անենք, մենք չենք կարա բոլորը, չէ, ռոք երգենք, չէ՞։ Ասենք 6-8 ենք երգում, եթե մեկներ սկսում է 6-8 երգել, վրա սկսում են այդ մարդուն քննադատել, ուրիշ ասենք ինչ երգես, ուրիշ ինչ-որ մի հատ ռիթմիկ երգես երգում, սկսում են արդեն ասել հոպ թխել արդեն։ Չէ, ինչ պետք է երգես, մենք կարելի է ասենք, թե ինչ կարաս երգես, որ մարդիկ ընդունեն ու հասկանան մեր
Մերն ասա։ Հա հասկացանք ժողովրդականը։ Ուրիշ գործով էս աշխատանը, ասենք, անընդհատ։ Այնքան երկիր կա, որ հենց այդ գործով գնա աշխատի, կասեն սաղ էս գործում են աշխատում։ Բայց օրինակ 6-ը 6-ից ինչի ենք ված զգում։ 6-ը ընդամենը չափա։ 6-ը կարելի է ոչ ենք զգում։ Մարդիկ կան որ քննադատում ու չի դա։ 6-ը ինչ է ժողովրդի ոնց է վերաբերում առասարակ այդ մեյնակությանը։ Այդ ձեր երկրին վերաբերում ինչպեսին է։ Ձեր երկրպագուներն ինչ են ասում։ Չեն ասում ժամանակն է մի քիչ աշխուժ երկ մեզ մատուցեք։ Լավ, լավ, դիսկո, Սարթանը համաձայն է, այդ լացի պահո, հա։ Ձեզ մոտ ամեն ինչ նորմալ է կյանքում։ Աշխատում են այդ ուղղությամբ։ Օրինակ կոնկրետ ես դու աշխատում ես, քանի որ կյանքում ամեն ինչ արդեն լավ ընթացք է ստացել։ Չէ, աշխատել ուրիշ բանի մասին ասեմ։ Աշխատում եմ ուրախ երկերի վրա, ասենք։ Հա։ Իմ ձայնասկավառակի մեջ կլինի մի 4 հատ ավելի աշխուժ երկեր։ Հարսանեկան կլինի օրինակ թեմայով, այլ բեխերի ու մարտիկ փոցանք քննադատ են։ Բեխերի ցույց տա, հարսանեկան։ Այն ինչ ես կա։ Հա, ինչի՞ չէ, հարսան, այսինքն այնպեսի երկու հարսանեկի թեմայով լինի, թե։ Օրինակ հարսանեկան, այնպես, այնպես։ Ես իրականում երկու հարսանեկան, ոչ թե այդ քո ասած 6-8 ռիթմի։ Չէ, հասկացա։ Թեմա լինի հարսանեկան, ոչ ծխուր կորցրա ծիրո մասին, պարզապես։ Հա, կլինի, ու կա։ Այդտեղ կա։ Այսինքն կան այդպես։ Բայց ոչ թե գրել են, այլ այնպես ժողովրդական երկու։ Շատ ավելի լավ։ Այ ձեր կյանքում ինչպես հասկացա դու երկուսը դսպես։ Չէ, մենք տխուր չենք։ Ես չասեմ։ Օրինակ ես տխուր չեմ ու ասենք իմ ընկերուհին վրայից չի գնացել, ուրիշի հետ չի ընկերություն արել, ասենք։ Չէ, քեզ մոտից չի հեռացել ես։ Բայց իդեալ չի հեռացել։ Ասենք իմ անձնական կյանքում։ Քանի՞ հոլովակ ունես։ 3։ 3-ն էլ տխուր են։ Եթե տխուր բառով կարելի։ 3-ը տխուր են, ես համաձայն եմ։ Հաստատ ստացվում է այնպես է ստացվում, որ ամենա Չէ, Մարնա ջան, լուրջ, ես համաձայն եմ, որ 3-ն տխուր են եղել, բայց ասենք Գուսանշյանը եթե գրել է խռովացել երկը, չի նշանակում, որ ես այդ երկը երգում եմ, ուրեմն իմ ընկերուհին ինձանից նեղացած է կամ ես այդ իմ անձնական կյանքից եմ վերցված։ Չէ, ես այդ երկը շատ եմ սիրում, երգել եմ։ Դա դնենք մի կողմ, երկու հեղինակային երգերը։ Օրինակ Վարան Պետրոսյան, Անիտա Հաղֆերդյան գրել են իրենք երգը, որը որ տարածության մասին է, թեմա կա։ Դու ուզեցիր։ Ասացիր, ես ուզում եմ այսպեսի սրտաճեմ լի։ Չէ, ասում եմ երգը, հա, ինչ-ինչ ձեր պատճառներով երգեցինք ես ու Անին, ու շատ ուրախ եմ, որ երգեցինք ու շատ լավ արձագանքներ ստացավ այդ երգը, բայց այդ երգն է երգելուց չի նշանակում, որ դա հենց իմ ու Անի Քրիստի անձնական կյանքն է։ Ուղղակի մենք այդ երգը շատ մեզ դուր եկավ, թե խոսքերը, թե երաժշտությունը մենք երգեցինք։ Իսկ ես այսքան ավելի չեղել իմ անձնական կյանքից, ասենք ես կարամ գնամ, ասենք հեղինակի մոտ, ասեմ, գիտես, ասենք խոսքեր, ուղղակի ասեմ, ես սենց խոսքեր եմ ուզում, ասենք մեզ շատ է եղել, ասենք կարակ, ասենք ապրիլի 7-ին ընկերուհուս ծնունդն է կամ ընկերուհուս այդ օրն է, մարտի 8-ին, ասենք կարակ, ասենք մենք երկը բերենք, հենց այս տիպի Պաստորն իր մոտ է ամենամեծ խնդիրը, մենք կճշտենք։ Հենց այդ տիպի երկա դու ասենք երկես, ես ասել եմ, հա, պրոբլեմ չկա, կերկեմ, ասենք ես կարամ ուրիշի դարդուցավը երկեմ, բայց իմ դարդուցավը չեմ երկում։ Լավ, օրինակ դու այ այսքան նման պատվերներ եք ընդունում Պաստորին։ Չէ, նման պատվեր, օրինակ մարտի 8-ին ասենք մարդ կա, որ ինքը ուզում է իր ընկերոհուն շոր նվեր անի, կարա ասենք ինքը երկը պատվիրի, ասենք հիմա դες կարող են դիմել պատասխան եթերից, հա, կարող են դիմել, հա, հիմա ասեմ ակցիա է, կարող եք դիմել, ժամանակ է երկու լայ միջայլոց 40% ծոր երկիր մեդիա կետերին կարող եք գրել տոկոսը մեզ չմորանա, ինքը անի չի լինում, ինքը կարա երկ լինի, ուղղակի ինքը համը ներառվի ձայնասկավարակի մեջ, բայց ու նվիրվի ասենք հասկանալի մարդու, օրինակ այսպես բան չենք լսել, մեր էստրադեմ կան այսպես ծառայություն, լավ, նորո ինչպես ես ներողություն, ես կանրադառնամ դեր ձեզ, նորոն ինչպես հասկացանք հարսանյաց հանդեսների այդպես պատվերների, եթե կարելի ասել, չի մասնակցում, քանի որ երկացանքում մի ուրիշ, այսպես լացակումած, եթե կարելի ասել, որոնք ենք շատ լավ ուրեմն ասեմ, որ հարսանի դրի ժամանակ հաստարեն դու գումար չես վաստակում երկելով, ես ասեմ, որ գումար վաստակում եմ երկելով, ու պարտադիր չի հարսանիք երկեմ, որ նոր գումար վաստակեմ, համերգով եմ վաստակում, պահանջարկում մի խոսքով ինձ ինչքան որ ինձ պետք է, ես այդքան վաստակում եմ, ես չեմ դժգում, բայց շատ ավելի կուզենայի վաստակել, կուզենայի որ նեղություն չտա այդ ծնողներից, այդ բոլորը վաստակեի բեմից, բայց քանի որ այդպես հնարավոր չէ, հիմա էլ համերգները պակասեցին, կենցաղի երկեսողության խնդիրը կա ուտեղ, այո, ամենը չեն պակասել, մասնակիցներն են պակասել իրականում, կան համերգներ առաջվանման միշտ ավելի շատ կա։ Հիմա մենք ունենք հարցում, որ ուզում եք ներկայացնել ձեր ուշադրությանը։ Սոցիալական փողոցում, պարզապես անցորդներ մոտեցել են լրագրողը եւ ասել է, որ մեր հյուրերը լինելու են Արմոն, Վարդան Աբադալյան եւ Նորան, եւ տեսնենք թե նրանք ինչ են։ Բայց դուք ընդ ոչ մեկին ոչ մի բան չեք սովորացրել, չէ՞, որ ասեմ։ Չէ։ Մենք կարող ենք ձեզ մեր լրագրողի հետ ծանոթացնել, հարցում ինքն է արել, այնպես որ մեզ հետ դա կապ չունի։ Դիտենք հարցը, որը ցույց շարունակեք։ Այո, կանչեմ։ Վարդան Աբադալյան լսել եմ, մյուսներին չեմ լսել։
Իսկ իրանց երկարվեստը հավանում եք։ Դե ինձ դուր չի գալիս նման երաշտություն։ Դե ուղղակի ականջին հաճելի չի, էլի, անընդհատ նույն ոճը, անընդհատ նույն լացելը։ Բայց դուք Վարդան Բադալյանի Նորոյին եւ Արմոյին ճանաչում եք։ Այո։ Իսկ նրանք իրարից ինչով կարող են տարբերվել։ Իմ կարծիքով ոչինչով։ Արմոյին, Վարդան Բադալյանին եւ Նորոյին ճանաչում եք։ Այո։ Իսկ իրանք ձայնային առումով տարբերվում են իրարից։ Այո, նման են իրար ձայները։ Ոչ մեկիս է հաջելի չի նվոցներ լսել։ Լացելու դարը չի։ Միայն լացին չեն, ընդհանրապես վկուս են ետու լյուդեի։ Всё, больше ничего не могу сказать. Կրվախնձորի այսօրվա թեման է առասարակ ներերնակություն հայկական էստրադայում եւ մեր տաղավարում են Արմոն, Վարդան Բադալյանը եւ Նորոն, երկուսի դեպքում ազգանունները չգիտեն։ Ուրեմն ես ասեմ, ես իմ ազգանունից ընդհանրապես չեմ հրաժարվել, ոչ ազգանունից, ոչ էլ իմ անունից, ինքը իմ համար շատ թանկ է երկուսն էլ։ Ես ուղակի ներկայացել եմ Նորո, բայց ոչ այն պատճառով, օյով է վերջանում, ես պետքա դառնամ ճանաչված երկիչ, ուղակի ինքը որպես բեմական անուն եմ ինձ ընտրել։ Ես ուզում եի լինել Նորար Կիրակոսյան, բայց հետո որոշեցինք, որ պետք է լինի Նորո։ Ինքը ավելի լավ արձագանք կտավ, ասենք ինքը կարելի ասել PR-ով էլ աշխատավ, չէ՞, ասենք խի Նորո, ասենք շատ են հարցում, բայց եթե լիներ Նորար Կիրակոսյան, ասենք այդքան ինչ-որ բան չէր ասի, չէ՞, այսօր լիքը մարդիկ կան, որ ասենք աշխատում են PR-ի վրա, ես բայց չաշխատեցի PR-ի վրա, ես դրեցի Նորո, բայց ինքը աշխատեց որպես PR ու ավելի շուտ։ Դուք պրոդյուսեր չունեք։ Ես չէ։ Որովհետև նոր այս օրինակ նոր գիծ ով որ լիներ, հիմա ես այսօր ստանացած կասեմ, օրինակ խի նորո, չէ, այլ նոր գիծո։ Չէ, ասենք ասենք նորո, նոր սմայլիկ օ, չէ, ասքե տխուս։ Մենք որոշել ենք լինել նոր, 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 նոր երեք։ Ու այր, նոր, դե իմ անունը նշանակում է նոր տղամարդ, նորություն, նորարարություն։ Բայց այս ամենայնիվ նոր է շատ օ։ Եսպես ասեմ, ու մենք որոշել ենք լինել նոր ու այր, նոր մարդ ինչ որ։ Բայց հետո որոշեցինք, որ ավելի շատ փոքր ծախսվի գիծ եւ 3 տարավ։ Ես ասեմ, ես եւ հաճնիկը ավելես, հա գիծը ասենք $200, չէ՞։ Ես էլ ասա բարդ, դա չէ։ Դե իմը սկզբից որ ծնվեցի անունս Վարդան էր։ Ազգանունս էլ էլ անփոփոխ մնաց։ Չէ, իսկ այդ որ ճանաչելու չճանաչելու, օրինակ մարդիկ կան, երկերը կարող են լսեն, հիշեն, բայց դեմքը չհիշեն կամ անուն ազգանունը չհիշեն, ինձ թվում է այդ ինչ-որ դիմագծերից, դեմքի կառուցվածքից կամ ազգանունը ինչ-որ, օրինակ իմ ազգանունը շատերը հիշում են Հովանես Բադալյան կամ տենց Բադալյան ազգանունը հիշվող է, էլի։ Վարդան Հարաբանից ես, չէ՞։ Այո։ Ես ներողություն, շատ դժվար է 3-ի հետ, չէ՞, միանգամից փորձել եւ անհատական, այսպես անդրադարձ կատարել եւ ընդհանուր, բայց կուզենայի այդ հարցը քեզ ուղղեի, ինձ խնդրել են, որ ես հարցնեմ։ Այ գումարների առումով խոսեցինք, ինչպես են հայթայթվում գումարները, ասած ծնողներս են օգնում, օրինակ այսպիսի մի կարծիք չէ, ավելի շատ հա բամբասանք էլ չի կարելի ասել, որ ասում են Վարդանը երբ առաջի տեսա հոլովակը արել է, սա հումոր է, կարծում կծիծաղ առաջացնի բոլորիս մեջ, մոտ իրենց կովը վաճառել են, որպեսզի առաջի տեսահոլովակը ճիշտ է։ Հա, ի՞նչ բան եղել։ Ինչ։ Կովը վաճառել։ Կովը վաճառել են եւ կովի վաճարկից ստացված գումարներով տեսահոլովակը նկարել։ Ես շատ ուրախ կլինեի, եթե տենց լինի, մի 10 հատ էլ կվաճառեի, մի 10 հատ տեսահոլովակ։ Բավականին թանկ արժի, չէ՞, ես կովը գիտեմ։ Բարդան կովերը նորիցը թռել են։ Այսի բան չկա իրականում։ Օրինակ հավատում եք այդպես բանին, ես ասած կով ունենալ մարդ, օրինակ կարելի է։ Չէ, օրինակ ինձ SMS-ներ էին գրում։ Կովի կաթը, ասենք, վաճառել, քան կովի ինչքան կաթը։ Լավ, ինչ SMS-ներ էին գրում։ Բայց մի հատ կովով կարած գլիպ նկարեց մարդ։ Տեսա՞ք ոնց ոգևորվեց։ Ասենք, կար ռեժիսոր, որ կովի հետ կփոխած գլիպ, չէ՞։ Հեչ մի օրինակ չի, օրինակ կարծում եմ հետաքրքիր է, օրինակ մի օրինակ չի, կով վաճառել։ Կով չեք դուք ունեցել Ղարաբաղ։ Չէ, մենք ունեցել ենք, ես ծնվել եմ Գյումրիի քաղաքում, չէ՞, Վարդան, բնակելի թռան։ Բայց կով ինչ կապ ունի տեսարանը, չեմ հասկանում, $2000 է, չէ՞, բայց իշքա գրել միջին արժեքը, որը կով իշքա։ Չգիտեմ ինչ կարա, բայց դեռ 5-ը կով ունես մի հատ CD կարասան։ Տարբերակը։ Լավ, ինչև է, գյուղատեսության թեման է եւ շոու բիզնեսը։ Կովը սաղած է, որ լավ ներգիծ։ Բոլորը իմանակ ոչխարի գները։ Գիտեք, մենք հարցում կանցկացնենք։ Իմանակ կովի կուրսի իշք։ Կարո՞ղ
ուղղակի իմանալ գիտեք որ դեպքում, երբ որ դուք որոշեք, որ էլ չեք երկելում եւ այլ գործով պետք է զբաղվել, այդ դեպքում դու ոչ խարով կզբաղվես, ու ինչ որ քեզ հետաքրքրում է։ Լավ, տղաներ, այնուամենայնիվ ինչ կարելի է անել, որ այսօր մի փոքր կոտրվի այդ միօնակությունը մեր էստրադայում, այ Վարդանը մեզ խոստացավ 4 նոր երգ աշխուժ իր CD-ում, իսկ դուք ինչպես եք կարծում։ Ինչ կնեմ խոստանում, այժմ ասեմ որ տեսաոլովակի մի ամիս էլ երևի թե չի լինի, որտեվ շատ են հարցնում ինչ, որտեվ ձայնասկավառակի վրա եմ աշխատում եւ երկու նոր երգ Վաչե Ավյանից 6-8 ռիթմ արդեն։ Իսկ իմաստը, ինչի մասն է երգվում։ Երգը Չես կարող, չէ՞, ուրախ, նման բան էլ կա, չէ՞, ուրախ ռիթմերի տակ երգում են կորած սիրո մասին։ Չէ, ուրեմն ժերանական տրամադրություն։ Ասում, այս երգը խոսքերը այնա որ գիտեի, որ Թարլանս եթե գալու Ինչո՞ւ սիրուն արդեն վերադարձ, վերադարձ։ Հա, այդ տիպի երգա 6-8 ռիթմով նորություն է լինելու, պետք է երգեմ եւ ձայնասկավառակ կլինի մինչեւ մայիս ամսվա վերջ, առաջին ձայնասկավառակ եւ իմ ձայնասկավառակի մեջ էլ կլինի 3 հատ ռիթմիկ եւ մնացածը լացակումած մեր ավանդական ժողովրդական։ Ավանդական։ Այդպես է ասում։ Մենք Վարդանին եւ Արմենին։ Արմենին, դրա վերջում։ Ես էլ ունենալու եմ անպայման 3 հատ, 3 կամ 4 հատ կլինի ուրախ երգ, հիմա էլ մի 20-որից համար արդեն պատրաստում ենք նոր տեսահոլովակ, նոր երգ։ Ու չգիտեմ, ինձ թվում է լավ կլինի։ Եվս մեկ կարծիք պետք է Սարգիս Սեմփյուրեից ներկայացնի իմ անվեր ծրագրում Սարգիսը փորձում է գտնել պատճառները ինչու ենք մենք լացում լսենք Սարգիսին որտեղ շարունակ Կովի հետ կովի կովի հետ ուրիշ Սարգիսը կովը լսենք ռոք երկով գնջ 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 կարծում եմ որ խնդրը մենակ երկիշների մեջ չի հիմնականում մեկ խնդրը նաև երկահանների մեջ հա որոնք ստեղծում են միանման միապաղաղ ու իմ համար անհետարքիր երկեր կարծում դա գալիս է ընդհանուր մարդու մտածելակերպից, աշխարհայացքից, ինչա լսե, ինչա սովորե, ինչ ոնց է դաստիարակվե։ Ցավոք մեր երկարվեստում շատ է երկվում սեր բառը, կապ չունի ում ու ինչի հանդեպ, թեկուզ կլինի այդ հայրենիքի հանդեպ, սիրած էակի հանդեպ, թե մոր հանդեպ, չգիտես ինչի, բոլոր դեպքերում սերը հայերի համար տառապանք է, բայց կարծում եմ, որ սերը այդ ապրելու նյութ է, ոչ թե տառապանք։ Ինչ վերաբերվում է երկիշների ու երկչուղիների միապաղաղ երկելուն մտցն ստենդենս կա ինչ որ մեկ ինչ որ քայլ է անում բոլորին թվում է որ դա ունեցավ կոմերցիոն հաջողություն չնայած Հայաստանում կոմերցիոն բառը շատ հարաբերական է որտեղ եթե կոմերցիոն հաշվի առնենք այն որ տեսահոլովակի նկարում է որ հետո շուշուտ հարսան ինքու կնոնքի կանչեն կարծում եմ այդ ֆորմատի համար երկ ստեղծելն ու երկելը այնքան է հեշտ չի կամ հեշտ է շատ մեկ ինչ որ գործ անում մտածում են դա էս լավ ռասկրուտ կա եղավ սիրեցին եկեք մենք սրան նման երգ անենք կոնկրետ տղերքի մասին տղերք կան որոնք իսկապես իմ կարծիքով ունեն լավ տվյալներ ունեն հնարավորություններ կարան լայն սպեկտրի ավելի անդրադառնան երաժշտության բայց կարծում եմ սկզբունքայինության մեկ է մի քիչ դուխի պակաս կա նոր բան անելու լավ բան անելու ինչ որ կաղապարված վիճակ է երաժշտության մեջ բայց կարծում եմ պիտի որ առողջանա որովհետև սենց թենց եթե ոչ մարդկանց միջոցով բնությունը կամ աստված ինքն իրանով ամեն ինչ մաքրում տեղնա դնում ոնց որ երկարվեստում տեղը գտնի ինձ էլ ամեն ինչ գնջ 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 չգիտեմ ինձ թվում է այդ դուխի պակասը ճիշտ ասում օրինակ կա ես զգում եմ որ դուխի պակասը կա այդ ոգևորության այդ ամեն ինչի պակասը զգում ենք Եվ երկրորդն էլ, քանի որ մենք նոր ենք շոու բիզնեսում, ասենք մենք այդ ամեն ինչը ինձ թվում է պետք է մեծերից վերևից, ասենք, այդ վերին, հա, մեր երկիջ երկչուիները իրանցից է գալիս, իրանք պետք է այդ ամեն ինչը հարթեն, որ մենք էլ ինչ տեսնենք, այն էլ սովորենք, չէ՞։ Բոլորս շնորհակալ ենք Սակոին էլ, ձեզ էլ, որ ասենք խորհուրդներ, թեկուզ քննադատությունը, ամեն ինչը հաշվի առնենք, հաշվի առնենք, եթե ինչ որտեղ մենք սխալենք, էլի Թոմես Ներեն չեն քննադատել նորից եմ ուզում չէ դրա պատակը ձեր կարծիքն եք ասում մենք էլ հաշվի ենք առնում հարգում ենք ձեր կարծիքը կամ համաձայն ենք կամ համաձայն չենք կամ այդ մեզ օգուտ է կամ վնաս է այդ արդեն մենք կորոշենք քիչանց դուք ձեր կարծիքը անպայման կարտահայտեք արդեն տաղավարից դուրս անպայման ծրագրի շրջանակները բնականաբար իսկ ես առաջարկում եմ լավատեսական դրամատուրգությամբ Ձեր շնորհակալություն հայտնել ավարտելու համար։ Մենք էլ ձեզ շնորհակալություն։ Շատ հետաքրքիր է ինձ թվում։ Դուք էլ ցանկալի հյուրեր եք։ Իսկապես հաջողություններ ենք ուզում ավարտել ձեզ եւ հեռուստատողերին ինչպես միշտ վերջին խորհուրդ տալ ճաշակել խնձոր, կերեք խնձոր, այո, մի կրվեք եւ դիտեք կրվախնձորը։ Գնջ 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 գնջ։ Ըստ ինձ հետաքրքիր հաղորդումա, այդ ֆորմատը դուրս եկավ։ Թեմաներն էլ
հետաքրքիր է։ Կոնկրետ այսօրվա թեմայի մասին ինձ թվում է այդ միապաղաղությունը ինչ որտեղ կա, բայց այդ հարցը հələ որ ասենք այդ կոնկրետ մեզանից է գալիս, մեր մեղքն էլ կա, ես դրանում խոստովանում եմ, բայց ամեն ինչ չի կարելի ասել, որ հենց մեր մեղքով է, ու ընդհանուր առմամբ դուրս եկավ հաղորդումը։ Ասեմ, որ շատ լավ հաղորդում էր, շատ գոհ ենք, որ մեզ հրավիրեցին այստեղ, ու շատ թեթև անցա, որ մի քիչ երկար տևեր, ինձ թվում է դառնալ կարմիր խնձոր, ոչ թե կռվա խնձոր։ Մի խոսքով շնորհակալ եմ համ ձեզ, համ Մարինե Թագրճյանենց, մի խոսքով շատ լավ հաղորդում էր, շատ լավ բաների մասին խոսացինք, չնայած մի քիչ կարողա չհասկացանք միմյանց, բայց շատ լավ էր։ Ողջունում եմ նախ հաղորդումին, հաղորդաշարը, որտեղ շատ հետաքրքիր հաղորդաշար է, ես ինքս հաճույքով նայում եմ եւ շնորհակալություն, որ մեզ հրավիրեցին, իհարկելի շնորհակալություն Մարնեին, Տիկոն եւ Երկիր Մեդիա հեռուստաընկերությանը։ Իսկանում։ Ահա։